Մեծ տերությունները չեն շարժվում զգացմունքներով, շարժվում են շահերով, որտեղ շահ կա, այնտեղ կա համակ ուշադրություն, ներդրումներ, անվտանգություն, որտեղ շահ չկա, մնում ես միայնակ խոստումների մեջ խեղդված։ Այսօր Միացյալ Նահանգների շահը մեր տարածաշրջանում պարզ ու հաշվարկված է՝ ստեղծել անվտանգ ու կանխատեսելի ուղի Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա և համաշխարհային շուկաներ, շրջանցելով այն երկրները, որոնք այդ ճանապարհները, ուղիները, միջանցքները վերածում են քաղաքական ճնշման գործիքի։ Սա է մեծ խաղի տրամաբանությունը և սա է ՏՐԻՊ-ի տեղը այդ խաղում։ ՏՐԻՊ-ը Հայաստանի համար պարզապես ճանապարհ չէ, դա դեր է։ Դեր Միջին միջանցքում առանցք դառնալու, տարանցիկ եկամուտ ստանալու, ներդրումներ բերելու և ամենակարևորը՝ մեր անվտանգությունն ավելացնելու ոչ թե խոսքով, այլ գործով։ Երբ դու դառնում ես կարևոր ուղի, դու դառնում ես կարևոր գործընկեր։ Հաջորդ ամիս Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը կայցելի Հայաստան ՏՐԻՊ-ի շուրջ համաձայնությունները վերջնականացնելու համար։ Նա Թրամփի վարչակազմում տնտեսական անվտանգային օրակարգի առանցքային դերակատարներից է և նրա ներգրավումը ՏՐԻՊ-ում Վաշինգտոնի հանձնառությանը տալիս է քաղաքական ծանրություն, կշիռ և շարունակականության ազդակ։ ՏՐԻՊ-ը հնարավորություն է Հայաստանը դարձնելու անփոխարինելի հանգույց՝ ուժեղ տնտեսությամբ, բարձր բանակցային կշռով և ավելի ապահով ապագայով։